Հաճախորդների պակաս Ռուսաստանի Դաշնությունը, հավաստիացնում եմ, չունի։ Նախկին նախագահներից սկսած, վերջացրած նոր դեմքերով, ներմուծված դեպքերով, արտահանված կամ Ռուսաստանի Դաշնությունից դեմքերով եւ դեպքերով։ Ու սրա դեմ պետք է պայքարել։ Ոչ միայն եվրոպական միլիոնավոր եվրոներով պետք է պայքարել, ես կարծում եմ, այստեղ Հայաստանի Հանրապետության ինստիտուտները, իրավապահ համակարգը հատկապես պետք է շատ կոշտ եւ բիրտ հակազդեցության արժանացնի այդ փորձերն ու այդ նկրտումները, որովհետեւ 2026-ին ընդառաջ ես այլևս կարող եմ արձանագրել, որ ցավոք սրտի ֆինանսական միջոցների, ռեսուրսների, հնարավորությունների, կարողությունների, բոլոր առումներով կարողությունների, այստեղ հրաշալի կլիներ, եթե մտավոր կարողությունների մասին եւ գաղափարների մասին խոսք գնար, բայց դրա մասին չի խոսքը։ Կարողությունների եւ հնարավորությունների մրցավազք է լինելու, որտեղ ներքաշված է դոլարային միլիարդատերը, որտեղ պատրաստվում են կարծես թե ներքաշվել եւ ներգրավել խոշոր բիզնեսմեններ Հայաստանի Հանրապետությունից, որտեղ ներքաշված է որոշ առումով եկեղեցին Կտրիչ Ներսյանի գլխավորությամբ որոշ եկեղեցականների հետ, ու սա կարող է հանգեցնել կռախի։